Գործող իշխանության ներկայացուցիչները դեռևս չեն կողմնորոշվել, թե ինչ տեսակետ ունեն օկուպացված Ստեփանակերտում ավերված Սուրբ Աստվածամոր Հովանու մայր տաճարի վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանն ասում է, դա չեն դարձնելու պետական մակարդակով քննարկվող թեմա, որովհետև ունի հստակ սահմանում խաղաղության համար։ Եթե սահմանին չկա կրակոց, ապա ամեն բան լավ է։ Իսկ ԿՊ-ական պատգամավոր Խաչատուր Սուքիասյանն ասել է, որ դատապարտում է, բայց որոշ վերապահումներով։ Մշակութային պատկանելությունը պետք չի, այդ մշակութային ցանկացած կոթողի հետ պետք չի այդ ձևով վարվել, բայց էդ էլ պետք է մի հատ ճշտենք ինչ աստիճանի է, էլի, այդ ամեն ինչ ինչի մասին խոսում են։ Հա, եթե մայր տաճարին են վնաս տվել, ես կարծում եմ դա արդեն իր գնահատականն ունի, որովհետև չի կարելի մշակութային ցանկացած քարի կտոր ամբողջ աշխարհում պաշտպանվում է եւ մինչեւ անգամ դրա համար ինստիտուտներ ա ստեղծված, ՅՈՒՆԵՍԿՕ-ն ա, մյուսն ա։ Ես կարծում եմ պետք է միջազգային հեղինակավոր կազմակերպությունները պայքարեն, որպեսզի նման գործողություններ չլինի։